ինքը վերջերս հարցազրույց տվեց եւ իր քաղաքական գլխավոր սխալը համարեց իր իշխանությունը իր իրավահաջորդին փոխանցելը, այսինքն ինքը մտածում է, որ իշխանությունը ինքն է փոխանցում։ Իրականում տենց է եղել 2008-ին, ժողովուրդը ընտրել է, բայց ժողովրդի ընտրությանը 2008-ին բռնացել են եւ կեղծել են ընտրությունները, եւ ինքը ճիշտ է ասում, որ ինքը իշխանությունը փոխանցել է Սերժ Սարգսյանին, բայց պրոբլեմն է, որ ինքն է իշխանությունը փոխանցել եւ ոչ թե ժողովուրդն է ընտրել, եւ ինքը իր բերանով խոստովանում է, որ ինքը իշխանությունը զավթած է եղել, թե դու իշխանությունը փոխանցում ես, ուրեմն դա քոնն է, դու զավթել ես դա եւ փոխանցում ես քո իրավահաջորդին, մտածելով, որ հետո ինքն էլ հետ կփոխանցի քեզ։ Այլ հարց է, որ հետո դա իր գծած սցեներով չի եղել, բայց այն, որ ինքը խոստովանում է, որ իշխանությունը ինքը զավթած է եղել, որովհետև ինքը իր ամենամեծ սխալը համարում է իշխանությունը փոխանցելը սխալ մարդու, փոխանակ համարի այն, որ իր ամենամեծ սխալը այն է, որ իր օրոք եղել է մարտի 1 ու իշխանությունը չի փոխանցվել ժողովրդին, ժողովրդի միջոցով այն մարդուն, ում որ ժողովուրդն էր ուզում։ Եվ սա է Քոչարյանի ամենամեծ սխալներից մեկը։